Մենք օպերատիվ։ Մենք հա, եթե դուք Մենք պատրաստ ենք։ Ազատությունը բացել։ Ես չեմ Всё, դե կարող։ Խնդրում եմ նախ հեռուստադիտողի համար դուք ներկայանաք, որպեսզի տեսնեն։ Փաստաբան Ռաֆիկ Մարտիրոսյան։ Պարոն Մարտիրոսյան, այսօր գործը ինչ է կատարվում, գիշերն էլ տեսանք, որ այսպես ասած շոուի վերածելով ձերբակալեցին, պարզապես Թևանյանը որոշ ժամանակ առաջ էր հենց այնտեղ։ Ինչ է կատարվում։ Նախ հեռուից կանք, երբ մարդը կանգնում է հայրենազրկված ժողովրդի կողքին եւ իր հնարավորությունների սահմաններում օգնում է հազարավոր մարդկանց, ոչ թե ցուցադրաբար, այլ լուռ գործով, ապա ակնհայտ է, որ այդ ժողովրդի հիշողության մեջ մարդը ոչ թե ներկայանում է մեղադրյալի կերպարով, այլ ժողովրդի կողքին կանգնած։ Եվ ես չեմ կարծում, որ Թևանյանը դասում է այն մարդկանց շարքին, ով ունակ է մեր հայրենիքի նկատմամբ կատարել սարսափելի հանցագործություն։ Այդ դեպքում ի՞նչն է պատճառը, հա, այս Տեսեք, հետապնդման։ այստեղ մի հարց է առաջանում, որ դեպքը, ենթադրյալ դեպքը, որը որ տեղի է ունեցել ըստ մեր տեղեկությունների 2024 թվականին, հարց է առաջանում, արդյոք ինչու պետական իշխանությունը 2024 թվականին չի ձեռնարկել վարույթ։ Այսինքն այս տրամաբանության ներքո միայն կարող ես հետևություն անել, որ այս վարույթը հարուցված է քաղաքական նպատակով, հատկապես ընտրությունների։ Եվ այս քաղաքական վարույթի նախաձեռնումը ոչ միայն ավարտվում է սոսկ մեղադրյալի կերպարով ներկայացնելու Թևանյանի, այլ նաև ստեղծում է վախի մթնոլորտ, ինչը բավարար հիմք է արդեն իսկ տվյալ ընտրությունները չեղարկելու համար, որովհետև այս գործընթացները ուղղակիորեն ազդում են մարդկանց ազատ կամքի արտահայտման վրա։ Ահա այս է ամբողջ պատկերը այս իրադարձությունում մեր պատկերացումը։ Պարոն Մարտիրոսյան, դուք ասացիք, որ արցախցիների կողքին է կանգնած եւ էլ միշտ Անդրանիկ Թևանյանը, ինչ նկատի ունեք, առավել եւս, որ հիմա իրեն փաստորեն դավաճանության մեջ են մեղադրում։ Բազմաթիվ հարցեր են եղել, իրավական հարցեր են եղել, որոնք կարիք են ունեցել թե խորհրդատվական առումով եւ թե իրավաբանական աջակցություն ցույց տալու առումով։ Եվ եթե հիշում եք, մենք նաև հուշագիր ենք ստորագրել առ կոնսուլ գրասենյակը Թևանյանի հետ եւ իրականացրել ենք օգնություն տարբեր բնույթի իրավական խնդիրների շուրջ։ Արցախցիներին։ Այո, եւ ձեզ հավաստիացնում եմ, որ այդ օգնությունը հազարավորներից ավելին է։ Եւ ոչ միայն դա Երևան քաղաքում, այլ նաև Հայաստանի Հանրապետության տարբեր տարածքներում։ Դուք ինչպես եք պատկերացնում նման մարդը, ով հոգածություն ունի իր ժողովրդի նկատմամբ, կարող է դիմել նման քայլի։ Իհարկե, ոչ։